Դեղերի կողմնակի ազդեցությունների պատճառով մահացությունն աշխարհում 5-րդ տեղում է՝ սիրտանոթային հիվանդություններից, քաղցկեղից, տուբերկուլյոզից եւ վնասվածներից հետո։ Շատ դեղերի, այսպես ասած, իրական դեմքը բացահայտվում է ստեղծվելուց ու կիրառվելուց տասնամյակներ հետո առողջության վրա կողմնակի ազդեցությունների, հաճախ անգամ անդառնալի հետևանքների տեսքով։ Դեղը ինչքան երկար է կիրառվում, արդեն տվյալները շատ են եւ հայտնաբերվում են նրա տոքսիկ էֆեկտները, այդ դեղերը դուրս են գալի, դա բնական գործընթաց է։ 1960 թվականին մարդկությունը դարձավ թալիդոմիդային ողբերգության ականատեսը, երբ եվրոպական երկրներում գրանցված, սակայն ոչ լիարժեք ուսումնասիրված թալիդոմի տեղը նշանակում էր հղիներին, որի օգտագործման պատճառով ավելի քան 12,000 երեխա ծնվեց բնածին արատներով, վերջույթների բացակայություն կամ թերզարգացում։ Այդ դեպքից հետո բժշկական հանրություն, ինչպես նաև առողջապահական մարմինները հասկացան, որ անվտանգ դեղեր ունենալու համար պետք է ավելի զգոն և խիստ վերահսկել դեղերի ստեղծման և կիրառման բոլոր փուլերը, ինչպես հետազոտական, այնպես էլ հետշուկայական։ Դեռևս այս տարվա սեպտեմբերին դեղերի եվրոպական գործակալությունն ահազանգեց խիստ տարածված դեղի ռանիտիդինի հետշուկայական փուլում հայտնաբերված վտանգների վերաբերյալ։ Ռանիտիդին, այո, ընդգրկված է հիմնական դեղերի ցանկում, ինքը հակախոցային միջոց է, օգտագործվում է ստամոքսի 12 մատնի աղիների խոցային հիվանդությունների ժամանակ։ Դեղը ճանաչվել է վտանգավոր, քանի որ հայտնաբերվել է նիտրոզամիններ, որոնք ուղուցկացին և գենոտոքսիկ նյութ են, ասում է առողջապահության նախարարության դեղերի փորձագիտական կենտրոնի տնօրենի պաշտոնակատարը։ Նիտրոզամինները իհարկե իրենք համարվում են կանցերոգեն միացություններ, բայց բավական բարձր կոնցենտրացիաների դեպքում։ Եվրոպական դիրեկտորիատը դեղերի որակի հսկման, եվրոպական դիրեկտորիատը մի քանի դեղանյութ արտադրող, ռանիտիդինի դեղանյութ արտադրող ընկերություններում սերտիֆիկատը կասեցրել է ուղղակի հնդկական, իսպանական մի քանի ընկերությունների։ Եվրոպական կառույցի ահազանգերին հետևելով դեղերի փորձագիտական կենտրոնը նոյեմբերի 7-ին փորձագիտական եզրակացությամբ այս դեղերը ճանաչել է առաջին դասի վտանգավոր, որի հիման վրա նոյեմբերի 13-ին առողջապահության նախարարի հրամանով կասեցվել է մեր երկրում ռանիտիդինի գրանցումը։ Կասեցվել է կոնկրետ ռանիտիդինի երկու դեղագործական ընկերությունների արտադրության ռանիտիդին ակտիվ նյութը պարունակող դեղերը, ինչու երկու, որտեղ ներկապային Հայաստանի Հանրապետությունում գրանցված է Սլովենիայի Հեմոֆարմ արտադրության ռանիտիդին դեղը եւ Ուկրաինայի Զդարովի արտադրության ռանիտիդին դեղը։ Եթե հայտնաբերվում է այնպիսի տոքսիկ ազդեցություն, որը երկարատև կիրառման պայմաններում կարող է բերի առողջության համար նկատելի շեղումների, բնականաբար դեղը արդեն դուրս է գալիս գրանցումից։ Դեղը հատուկ ապրանք է եւ իր հետ այս փորձակնությունների համալիր, այս փորձակնությունները, ասենք շատ նյուանսային, շատ զգուշ փորձակնություններ են, որպիսի մենք կարողանանք մեր ազգաբնակչությանը պաշտպանենք այսպիսի երևույթից։ Մենք շատ զգոն պետք է լինենք, որպիսի նմանատիպ միջոցառումներին արագ արձագանքենք։ Հատկանշական է, որ մեր երկրում պատասխանատուներն արագ արձագանք ասելով հասկանում են ամիսներ շարունակը, քանի որ սեպտեմբերից տեղեկանալով դեղի մեջ թունավոր նյութի արտահայտության մասին նոյեմբերի 13-ին են կասեցման հրաման տվել։ 7 օր անց միայն նոյեմբերի 20-ին համապատասխան տեղեկատվությունը տեղադրել նախարարության կայքում, իսկ դեղը վաճառքից հետ կանչելու մասին խոսելն անգամ ավելորդ է։ Սա ռանիտիդին հայտնի դեղամիջոցն է, որն անարգել կարելի է գնել հանրապետության ցանկացած դեղատնից։ Այն պարագայում, երբ առողջապահության նախարարի համապատասխան հրամանով շուրջ կես ամիս է կասեցված է այս դեղի գրանցումը մեր երկրում։ Մայրաքաղաքի դեղատները մեր այցելի ժամանակ համոզվեցին, որ ռանիտիդինը հանգիստ վաճառվում է, որոշներում անգամ չէին էլ լսել դեղի կասեցման կամ օգտագործման պայմանավորված խնդիրների մասին։ Ռանիտիդին ունեք։ Ռանիտիդին ունեք։ Որ երկրի արտադրանքն է։ Ուկրաինական։ Սլովենիայինը չունեք։ Չունեք։ Ռանիտիդինը հիմա կասեցված է նախարարի հրամանով։ Չեն ասել ձեզ, որ հավաքեք այդ դեղը, բան։ Այդպեսի բան չեք իմանում։ Հա, ասենք ինքը հիմա հանգիստ վաճառվում է։ Այո։ Դեղերի շրջանառությունը դադարեցնելու եւ հետկանչի մասին կառավարության որոշմամբ սահմանված է, որ արտադրանքի հետկանչի կազմակերպման կարգադրագիրն արձակում է առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմինը փորձագիտական եզրակացության հիման վրա, իսկ հետկանչն իրականացնում են դեղ արտադրողները, մատակարարը կամ դեղի գրանցման իրավատերը։ Պարզվեց, հետկանչի կարգադրագիրը տեսչական մարմինը տնտեսվարողներին ուղարկել է նոյեմբերի 26-ին, ոչ ավել, ոչ պակաս կասեցման հրամանից 13 օր անց։ Եվ սա այն պարագայում, երբ խոսքը առաջին դասի վտանգավորության դեղի մասին է, որի կասեցումը ավելի քան օպերատիվություն է պահանջում։ Առաջին դասի խնդիրների դեպքում, արտադրանքի թերությունների դեպքում պահանջները ավելի խիստ են։ Այստեղ պետք է միջոցառումները ձեռնարկվեն հնարավորինս արագ։ Եվ այս պարագայում կարգադրագիր ուղարկելուց հետո 1 օրյա ժամկետում
պետք է տնտես վարողը տեղեկացնի, որ ստացել է կարգադրագիրը և իր կողմից իրականացվել են համապատասխան միջոցառումները։ Նախարարության կողմից սահմանված կարգով և փորձագիտական եզրակացությունը բոլոր տվյալները և նախարարի հրամանը սահմանված կարգով ուղարկվել է տեսչական մարմնին և հետագա ընթացքը արդեն իրականացվում է տեսչական մարմնի կողմից։ Միջդեռ տեսչական մարմնում նշում են, որ փորձագիտական եզրակացությունը, որի հիման վրա միայն իրենք կարող էին հետ կանչի կարգադրագիր տալ, նախարարությունից ստացել են նոյեմբերի 19-ին։ Կարգադրագիրը, սակայն, դեղը վերջնականապես հավաքելու ավարտը չէ, այլ սկիզբը, դրան պետք է հետևեն տնտեսվարողների գործողությունները, ռազմավարական ծրագրի մշակում, թե ինչպես և ինչ մեթոդներով պետք է իրականացվի հետ կանչը։ Տեսչական մարմնի ռազմավարությունը դրական կամ բացասական գնահատական, իրական հետ կանչ, որի համար որքան է տարօրինակ է, ժամկետներ սահմանված չեն։ Կոնկրետ ժամկետներ չի նշվում, թե հետ կանչը ինչքան ժամանակահատվածում պետք է ավարտվի վերջնականապես, բայց ամենօրյա հաշվետվություն է ներկայացվում։ Եվ մինչև իրենք այդ ռազմավարական պլանը կմշակեն, կներկայացնեն հաստատման հետո իրականացնեն հետ կանչը, այդ ընթացքում չի նշանակում, որ բացառվելու է շուկայում դեղը։ Հնարավոր է, որ ինչ-որ դեպքերում լինի դեղը շուկայում։ Փաստորեն պատասխանատուներն անգամ չեն հերքում, որ բյուրոկրատական քաշքշուկների դանդաղող կարգավորումների պատճառով վտանգավոր ճանաչված դեղերը շատ դանդաղ են հեռացվում վաճառակետերից, ինչը նշանակում է, որ ամեն օր ավելի շատ մարդ է ռիսկի ենթարկվում, տվյալ դեպքում առաջին դասի վտանգավոր ճանաչված դեղ գնելով և սպառելով։ Այսքանից հետո մնում է առողջություն մաղթել մեր քաղաքացիներին, քանի որ բուժումը ոչ միայն թանկ, այլև վտանգավոր կարող է լինել առողջության համար։ Սոնա Դանիելյան, Զոհրաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանգյուն։